Բնապահպանության վարչությանը սկողական 241 ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ աղբավորսիչներ ձեռք բերելու նպատակով մրցույթ հայտարարելու ուղղությամբ եւ զեկուցել։ Պարոն քաղաքապետ, զեկուցեմ, որ աղբավորսիչների ձեռքբերման գնման հայտը ներկայացվել է ձեր համաձայնությանը, նաև ներկայացրել ենք գործող ներկայումս արդեն կարտուցված աղբավորսիչի արդյունավետության վերաբերյալ զեկուցակիր, սպասում ենք ձեր հանձնարարականին։ Լավ, դե ասեք, սենց ասեք, արդյունավետ է, թե արդյունավետ չի, ինձ չի հասը, երևի շենքում պտտվում է այլ ինչ-որ կաբինետներում։ Արդյունավետությունը կախված է նրանից, որ եթե պարբերաբար ինքը մաքրվում է, ասենք շաբաթը մեկ անգամ, ինքը արդյունավետորեն իր գործախույտը կատարում է, թույլ չի տալիս, որ աղբը տեղափոխվի Երևանյան լիճ։ Կարծում եմ նպատակարարմարեմ ևս 1-2 հատ տեղադրել։ Կարծում եմ, այո, 2 հատի անհրաժեշտություն կա այդ աղբավորսիչների, դա որ խայտառակություն է, էլի, այդ Երևանյան լճի այդ բանը, հա, մի ամիս առաջ մաքրել ենք, էլի հավաքվել էր, բայց այդտեղ նաև մաքրման հետ կապված պետք է հարցը կարող հարանենք, հասկանանք, ոնց ենք լուծում, պարոն Կարոյան, մի հատ հասկացեք, ոնց ենք այդ իրականացնում, որ ծրագրի շրջանակներում ենք ներառում դա, ենթադրում եմ, այդ կարելի է գետարի մաքրման փաթեթի մեջ ավելացնել, ծավալ ինչ-որ, հա, այն ծավալ ինչ-որ ունեցել ենք, ծավալ ավելացնել ու այդ աշխատանքները իրականացնել, դա չէ ամեն անգամ ման են գալի, տենենք թե ով ա մաքրելու էդի, իհարկե հասկանում եմ, որ տեխնիկայի ու տարբեր խնդիրներ կան, այդ ավելացրեք այդ բանի մեջ, այդ ծավալների մեջ, մրցույթը երբ եք հայտարարելու 2023 թվականի համար։ Դավարսի մաքրման աշխատանքների մասին խոսք։ Գետարի մաքրման աշխատանք։ Գետարը ինքը քանի որ մրցույթը գործում է 10 տարի ժամկետով, ուղղակի ամենտար լրացուցիչ համաձայնագիր է։ Դե ուրեմն հանձնարական ձեզ առանձին մրցույթ դրեք այդ մաքրման համար։ Հասկացա։ Ծավալով կարագ դնեք, էլի, ծավալի համար միավոր կին տան։ Լավ, պարոն քաղաքապետ։ Շատ բարի, իսկ գերեզմանների մաքրման այդ բանը, մրցույթը ոնց որ չի կայացավ, որ հաղթելը չի։ Հա, առաջին մրցույթը չկայացավ, հաղթող կազմակերպությունը։ Չկայացավ, հաղթող կազմակերպությունը հրաժարվեց։ Այո, վերջի պահին ինքը հրաժարվեց, բայց քանի որ ինքը էլեկտրոնային աճուրդի տեսքով էր հայտարարվել։ Հասկանալ եմ, մրցույթը հիմա հայտարարված է։ Այս շաբաթվա ընթացքում կհայտարվի, գործընթաց հարցը սկսել ենք, պարոն քաղաքապետ։ Լավ, շատ բարի։ Նաև ես Սուրմալույմ էի շաբաթ, շաբաթորը, այնտեղ շինախպը տեղափոխում են, հա, մի հատ հասկացեք, իմ օգնականի հետ խոսեք, մի հատ հասկացեք այդ շինախպը, եթե հարկավոր է, մենք որոշ մասը տեղափոխենք աղբավայր։ Հենց նո բարաշեն աղբավայրը տեղափոխվում այս պայմանությամբ։ Չէ, դուք առանձնացված տեղ եք տեղափոխում, ես առաջարկում եմ, որ որոշ մասը առանձնացված տեղ չտեղափոխվի։ Մի հատ խոսացեք ձեզ կաս։ Լավ, պարոն քաղաքապետ։ Շնորհակալ եմ։